Երկու օրը որոշները հասցրեցին մահախոսական ինձ կարդալ, բայց ես ասեմ հետևյալը, որ գերեզմանոցում է լինեմ, կոռուպցիայի դեմ կռիվ եմ տալու, Հայաստանի ազատության, անկախության ու զարգացման համար կռիվ եմ տալու, որից է մեկի ընդհանուր անգամ երազում չպատկերացնեմ։ Դա մեկ, երկրորդը, ով է մեղադրում ինձ։ Ինձ նման մեղադրանք չեն կարող տալ։ Ժողովուրդ ջան, եկեք սենց պայմ։ Ես տեղյակ եմ եղել կոռուպցիոն գործարքի մասին, հա՞։ Դուք հիմա ուզում եք, որ ես հաղորդում տամ հանցագործության մասին ին վերաբերյալ։